Հարգելի հետևորդներ, ABC լուրերն ուղիղ եթերում սկսում է իր աշխատանքը, ես Գառի Մութաֆյանն եմ, բարի առավոտ։ Նոր մանրամասներ են հայտնի 40-ամյա ծննդկանի մահվան դեպքի մասին։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը հայտարարել է, որ ծննդկանը բժշկական կենտրոնում չի ծննդաբերել։ Ծննդաբերության ընթացքում բարդություններ են առաջացել եւ այդ վիճակով պայմանավորված ծննդկանին տեղափոխել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ։ Տեղափոխման ընթացքում ծննդկանը մահացել է։ Բժշկական կենտրոնը հորդորում է զանգվածային լրատվամիջոցներին զերծ մնալ դեպքի վերաբերյալ ապատեղեկություն տարածելուց։ Հրապարակ թերթի գլխավոր խմբագիր Արմինե Օհանյանն էլ հայտնել է, որ իր նկատմամբ քրեական հետապնդում չեն հարուցել։ Նման որոշում է կայացրել դատախազությունը քննչական կոմիտեի քննիչի զեկուցագրի հիման վրա։ Հիշեցնեմ, որ վարույթը նախաձեռնել էին 2024 թվականի դեկտեմբերի 12-ի իր խմբագրականի հիման վրա եւ տևել է ավելի քան 1 տարի։ Տեքստը ենթարկվել է դատալեզվաբանական եւ դատահոգեբանական փորձաքննության, որի արդյունքում փորձագետները եզրակացրել են, որ այն չի պարունակում բռնության կոչեր կամ քարոզ։ Ես հույս ունեի, որ ինձ հատկապես չսիրող մի արարած, ասենք նրանցից մեկը, ում մենք քննադատում ենք, դիմում է գրել դատախազություն, հաղորդում տվել հանցագործության մասին եւ վարույթն այդ հիմքով են նախաձեռնել։ Պարզվեց ոչ, հենց գլխավոր դատախազությունն է դիմել ոստիկանություն, ապա քննչական կոմիտե վարույթ նախաձեռնելու առաջարկով։ Սա եւս մեկ անգամ հաստատում է, որ այդ վարույթի հետևում հենց Նիկոլ Փաշինյանն է կանգնած։ Պաշտպան Ռուբեն Մելիքյանը հայտնել է, որ առաջին ատյանի դատարանը բավարարել է պաշտպանների միջնորդությունը։ Նարեկ Սամսոնյանի նկատմամբ կիրառված տնային կալանքը դատարանը փոխել է վարչական հսկողության հրապարակային խոսքի արգելքի պայմանով։ Քրեական գործերով զբաղվող հայտնի փաստաբան Վահան Հովհաննիսյանի տունը թալանել են։ Փաստաբանը գործընկերոջս հայտնել է, որ դեպքը տեղի է ունեցել մարտի 23-ին, նախաձեռնել են քրեական վարույթ։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը խոսել է պատերազմ եւ խաղաղություն դիսկուրսի մասին, որը կրկին ակտիվացրել է իշխող ուժը։ Քոչարյանի խոսքով Փաշինյանը խոսում է խաղաղության պայմանագրի մասին, որը գոյություն չունի։ Սա էլ մանիպուլյացիա է, կամ ի թուղթ, որն իրավական ուժ չունի, եւ դրա մասին այնքան են խոսել, որ կարծես թուղթ է դարձել։ Հիմա այդ թղթի վերաբերյալ կանխատեսումներ են անում, ասել է երկրորդ նախագահը։ Հենց ինքն է խաղաղության թշնամին։ Նիկոլ Փաշինյանը այսօր խաղաղության ամենից մեծ թշնամին է եւ սպառնալիք է ողջ։ Հենց այն պատճառով, որ չի հասկանում ինչ անում։ Մենք ասում ենք, մենք բերելու ենք երաշխավորված խաղաղություն։ Եվ երաշխիքային համակարգը ես ուղղակի համոզված եմ, շատ կարճ ժամանակում կարելի է ներդնել։ 20 թվականի պատերազմը չպետք է լիներ։ 20 թվականի պատերազմը նույնիսկ եղած ժամանակ մենք չպետք է պարտվեինք։ Տարբերությունը այդպիսինը չէր, որը պետք է բերեր նման կարգի պարտության։ 21 թվականը, եթե ԿՊ-ն մեծամասնություն չունենար խորհրդարանում, Ղարաբաղը մենք չէինք կորցնի։ Սա ես շատ մեծ վստահությամբ եմ ասում եւ համոզված եմ, որ այդպես է։ Կորցրեցինք մեկ պատճառով։ Մի մարդ որոշեց, որ ինքը կարող է գնալ եւ ճանաչել Ղարաբաղը Արցախը Ադրբեջանի կազմում։ Հայ ազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանն էլ է անդրադարձել քաղաքացիական պայմանագրի սպառնալիքին։ Նրա խոսքով Փաշինյանը փորձում է սեփականաշնորհել խաղաղության գաղափարը իր թիմը համարելով խաղաղության կուսակցություն, մինչդեռ ըստ Զուրաբյանի Փաշինյանի ղեկավարած ուժը պատերազմի կուսակցության մարմնավորումն է։ 44-օրյա պատերազմը քո քաղաքականության մարմնավորումն է։ 2022 թվականի բախումները քո քաղաքականության մարմնավորումն են։ Արցախի էթնիկ զտումը քո քաղաքականության մարմնավորումն է։ Պատերազմի վտանգը Հայաստանի վրա կախված պահելը քո քաղաքականության մարմնավորումն է։ Ավելի մեծ պատերազմի կուսակցություն, քան դու ես, դեռ չի եղել։ Դուք խաղաղության կուսակցություն չեք։ Դուք պատերազմի եւ նվաստացման կուսակցության ամենադաժան մարմնավորումն եք։ Ազգային ժողովի քառօրյա նստաշրջանի հիմնական հարցերն էլ էին քաղաքացիական պայմանագրի սպառնալիքի մասին։ Ժողովրդին պատերազմով սպառնալը քրեորեն պատժելի արարք է, ինքնիշխանության դեմ ուղղված հանցագործություն, հայտարարել է ընդդիմադիր պատգամավոր Արծվիկ Մինասյանը։
Քրեական օրենսգրքի 421 հոդվածը քրեական հանցագործություն է համարում ինքնիշխանության դեմ ուղղված հանցագործությունը, իսկ դուք, որ միշտ կրկնում եք, որ ժողովրդի իշխանությունն է ինքնիշխանության կարևորագույն տարրը, ազատ ընտրությունների, ազատ կամարտահայտման դեմ ուղղված հստակ գործողություն է սա։ Երբ որ դուք սպառնում եք բռնությամբ, պատերազմով այն մարդկանց, ովքեր որ չեն քվեարկելու ԿՊ-ի օգտին։ Եվ եթե մենք ունենանք իսկապես դատախազություն, իսկապես քննչական մարմիններ, որոնք քիչ թե շատ սահմանադրությանը ծառային, ոչ թե իշխող ուժին, ապա այս պահին առնվազն քրեական վարույթն էլ նախաձեռնված կլներ, համապատասխան քրեական հետապնդումներն էլ իրականացված կլինեին։ Պատերազմ եւ խաղաղություն դիսկուրսին է անդրադարձել նաեւ Տիգրան Աբրահամյանը։ Նրա խոսքով իշխող ռեժիմն իր երկարակեցության ապահովման հիմքում դնում է իր ամեն գնով զիջումներով, պարտությամբ եւ հպատակությամբ թվացial կարճաժամկետ խաղաղություն ապահովելու սկզբունքը։ Ըստ նրա իշխանության պնդումը, թե իրենց պետության ղեկին չմնալու պարագայում երկիրը պատերազմի հորձանուտ կմտնի, եւս մեկ հիմնավորում է, որ ներկայիս սահմանային ստատուս քվոն ոչ այնքան խաղաղությունն է, որքան չկառավարվող հրադադարը։ Ադրբեջանի պահանջներն ու հավակնությունները վերջին 5 տարվա ընթացքում կայուն աճել են եւ չկա որևէ երաշխիք, որ դրանք ընտրություններից հետո գործողների վերարտադրման պարագայում չեն ավելանա, ինչը կամ նոր զիջումների կբերի, կամ նոր պատերազմի։ Չորրորդ պատերազմում հաջողություն ունենալու հարցում ի սկզբանե տապալված են այն երկրները, որտեղ հասարակության շրջանում խորը բաժանարար գծեր կան, տարբեր խմբերի միջև թշնամություն եւ ատելություն է սերմանված, իսկ կառավարող ռեժիմը այն սնուցում է եւ օգտագործում ներքաղաքական շահերի ապահովման համար։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանն էլ ազգային ժողովի ամբիոնից խոսել է անկախության հռչակագրի ու դա սահմանադրությունից հանելու մասին։ Պատգամավորի խոսքով սա Բաքվից եկած հստակ հանձնարարական է, որն իշխանությունը կատարելու է։ Սա հրապարակային հանձնարարական է եղել Ալիևի կողմից եւ այստեղ ծվարած Ալիևի հպատակը իհարկե հանձն է առել այն կատարել ու ընդամենը մի քանի օր առաջ ձեզ արդեն հրամցրեցին այն հանգամանքը, որ այո նախագծի մեջից բացակայում է սահմանադրության նախաբանը, հետեւաբար նաեւ Հայաստանի անկախության հռչակագրի մասին որևէ հիշատակում կամ հղում։ Սա ամբողջությամբ այն նույն սխեման է, ինչպես որ կործանեցին Արցախի հանրապետությունը։ Ձեզ ասում են պիտի իջեցնենք նշաձողը, արդյունքում զրոյացրեցին Արցախի հանրապետությունը։ Հիմա ձեզ ասում են պիտի իջեցնենք հայկական սահմանադրության նշաձողը, արդյունքում զրոյացնելու են Հայաստանի հանրապետությունը։ Մկրտչյանի ելույթից հետո վիճակը լարվել է, սկսվել է լեզվակռիվ ընդդիմադիր պատգամավորի եւ ազգային ժողովի փոխոսնակ Հակոբ Արշակյանի միջև, ինչից հետո Աննա Մկրտչյանը դուրս է եկել նիստերի դահլիճից։ Անհայրենիքները պետությունից գողացողներն են, դրանց մեջ էլ ոնց որ թե ընտանիքի անդամ ունեք։ Արման Ղազարյան։ Արման Ղազարյան։ Տիկին Մկրտչյան, Տիկին Մկրտչյան, Տիկին Մկրտչյան, մի րոպե լռություն խնդրում եմ, կներեք պարոն Ղազարյան, Տիկին Մկրտչյան, խնդրում եմ ձեր… Լավ ժողովուրդ, ամփերեք դտեսնենք ինչ է ստացվում։ Տիկին Մկրտչյան, խնդրում եմ ձեր դաստիարակության մակարդակը ամեն անգամ այստեղ մի ցույց տվեք։ Մենք ձեզ շատ լավ ճանաչում ենք։ Ձեր ընտանիքին էլ ենք ճանաչում, ձեր վրա թվագրված քրեական գործերն էլ գիտենք, դե հանգիստ ձեր տեղը նստեք եւ հանգիստ ձեր տեղը նստեք եւ ձեր դաստիարակության մակարդակը այստեղ մի ցուցադրեք, համբերեք, լավ։ Խորհրդագրական իրավիճակի թրիչկացիա բարելավող բնակության թվականակի շեշտակի աճ եւ այլն, իսկ փաստերը եւ միտումները հակառակն են։ Վարվող հակասոցիալական քաղաքականությունը ցավոք
Անկախության հռչակագիր, Արցախ, Արևմտյան Հայաստան, սեփական ինքնիշխան տարածքի նկատմամբ պահանջներ։ Այս ամենն ըստ պաշտոնական Երևանի խնդրահարույց հարցեր են եւ հանդիսանում են խոչընդոտ խաղաղության ճանապարհին։ Իսկ ինչու է Արցախ բառը դարձել խնդրահարույց։ Ինչու են Արցախ ասելիս ներողություն խնդրում։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը խոստովանում է, որ փոխվել է մտածողությունը Ակնայի, Արցախի ու առհասարակ Հայաստանի տարածքային ամբողջականության մասին։ Մեկ տեսանյութում հավաքել ենք Սիմոնյանի վերջին տարիների աղմկահարույց եւ վտանգներով լի հայտարարությունները։ Ազգային պատվիրանները եւ հանրության համար հաջողությունները կթողնեք մնացած բոլոր եւս մեկ անգամ եւս մեկ անգամ չեմ ընդունում ձեր ճշմարտությունը տրանսգենդերը ձեր ճշմարտությունը դու ես դուքով կխոսես սրանից հետո կեթաս միշիկիդ հետ դույով կխոսես եւ իմ քայլը խմբակցությունը հանգստը հոգնածը դու ես չի կարելի պարոն Մարուկյան քաղաքական տրապկա հանգստացի քաղաքական տրապկա դահլիճում լռություն չի կարելի Կամ նստեմ հերթով բոլորի այդ ելույթ այդ խրոխտ ելույթ ունեցողների մասին պատմեմ թե ով ինչ որ ժամանակ ինչ էր խոսում ոնց էր լռում գլուխը կախ ոնց էր դողդողում իշխանության ներկայացուցիչների զանգերի ակնկալիքներից թե հիմա ոնց է իր կյանքը փորձում դասավորել, որպեսզի արևի տակ իր տեղը գտնի։ Մարդը սեփական փորձով էր կիսվում, մի բան արեք։ Տխմարը դու ես, այդ չինական։ Մատ հանգստացի։ Լսի, վերջացրեցիր։ Հանգստացի, աղջիկ ջան։ Անդաստիրակ երևույթ ես, էլի։ Խնդրեմ պարոն Ռուստեմյան։ Լավ ձայնդ։ Խնդրեմ պարոն Ռուստեմյան։ Ամեն մեկին բերում թե շպրտում են։ Լավ հանգստացի Կներես, մի քիչ կարող է բաց սխալ բան եմ ասում, բայց ես այդ գերիներին համարում եմ, որ արդեն իրանք չկա։ Դուք հրահանգ եք տալիս, թե ինչ անեն այն քաղաքացուն, որը Ես ձեզ հարցազրույց չեմ տալի, ինչ լեզվով ձեզ ասեմ։ Չէ, հրահանգ եք տալիս։ Սերեն ասեմ ավելի հասկանալի կլինի, չեմ տալի ես ձեզ հաջողություն, գնացեք էլ։ Դուք արձանագրում եք։ Արձանագրեք, հրապարակեք, ինձ ինչ եք ուզում։ Այսինքն քաղաքացին իր դիրքորոշումն է արտահայտում։ Դիրքորոշում չի արտահայտում, քաղաքացին էլ լեկտի է պահում։ Գնացեք։ Ինչի ամենից, դուք գնացեք։ Գնացեք, տեսակ ասում եմ հարաբերս չեմ թողի, գնացեք, իչին եք թե, են մարդեմ, որ արդեն չի թողել, գնա։ Ես առաջարկում եմ պարոն Մարգարյանը իր օգնականին վերցնի ու գնա իրան ստուն, որպեսզի իր օգնականը տենա լափելը որն ալնում, տանի դատարան, որտեղ 2 միլիարդ դրամի պետությունը միայն փողապահանջում, կարա տանի Սերժ Սարգսյանեն ստուն, կամ Սերժ Սարգսյանի փեսուտուն, կամ այն մյուս փեսուտուն, կամ աղբորտուն, որ այդ օգնականը իմանա լափելը որն է։ Բոլոր մարդիկ, ովքեր ակնկալում են Գյումրի 2 սցենարին, ռաստվելու են շատ հաստ, բաղաշապատ 2 սցենարի։ Դուք չեք ասում, որ մենք Ղարաբաղցիներ ենք, Ղարաբաղը հայ ենք։ Ասում եմ, ես արցախցի եմ։ Լավ եք անում, ասեք, շարունակեք տենց ասել։ Ո՞վ է ձեզ բանանում։ Որտեվ ես քաղաքական գործիչ եմ, եւ ես դեմ եմ օրինակ, որ ինչ որ այլ երկրի քաղաքացի իմ քաղաքներից մեկը անվանի թուրքական, ադրբեջանական անուններով եւ ես քաղաքական գործիչի էթիկան պետքա պահպանեմ։ Ես ցույց եմ, ես տենց քաղաքացիական ակտիվիստ եմ եւ պետքա հաճո բաներ սխալ է անում։ Հաճո բաներ ասեմ, որ վարկանիշը բարձրանա, դուրս եկա կտեղից, որտեղ անվտանգ չէր։ Չնայած կարելի էր մնալ եւ պայքարել միջև, բայց դուք դուրս եկաք։ Այն զենքերով, որ Հայաստանի Հանրապետությունը իր ամբողջ բանով տենց թողել եւ տվել էր, այն քաղաքական սատալումով, բայց ես շատ ուրախ եմ, Թշնամու հետ մի հարկի տակ ապրելուց։ Ինչի՞ էր մնում, պետք էր կռվել։ Պետք չի ինձ պաշտպանել պարոն Բագրատյանից։ Պարոն Ղազարյան, դուք էլ լռեք, կլռեք, երբ որ ասում եմ լռեք, ուրեմն պետքա լռեք։ Սա ազգային ժողովի նիստերի դահլիճն է, ձեր հայաթը չի։ Դու խելոք մնա, այդ ինչ խոսալու ձև է։ Մի հատ հələ վերջացրեք այս սկանդալներ սարքելը։ Պարոն Ղազարյան, մի հատ լռեք դուք։
Չեք Արցախ ասում, ուզում եմ հասկանալ։ Ինձ հետաքրքիր է, զուտ հետաքրքիր է։ Իսկ ինչ եք այդ դեպքում վազքում, երբ որ Հայաստանի Հանրապետության ինչ-որ տարածքներին ադրբեջանական անվանումներ են տա, ենթադրենք Սևանին ինչ-որ մեկը ինչ-որտեղ այլ անվանում է տալի, վատ եք զգում, ինչ եք վազում։ Սյան ձեր հայրենիքը չէ։ Լսի, ես ակնաբար չեմ օգտագործել, աղդամ եմ ասել, հա, դա մեկ։ Երկրորդը ես դրա մասին 100 անգամ խոսել եմ, երրորդը սխալ եմ արել, հարգելիներս, որտեղ եղել եմ այդ նույն ձեր տրամաբանության մեջ, ձեր տրամաբանության մեջ եմ եղել, ոչ մի թիզականի տրամաբանության մեջ եմ եղել։ Մենք նորմալ խոսում ենք, մենք ներողություն եմ խոսում, մենք նորմալ խոսում ենք, դու քեզ թույլ տվեցիր։ Դուք դնում եք կին եւ տղամարդ, Դու մենք նորմալ խոսում ենք Կիլիկիայից գուցե։ Դուք ձեզ թույլ տվեցիք մարդկանց վիրավորել։ Իսկ դուք դա ձեր ում վիրավորեցիք։ Ում որ ասեցիք, կրկնեմ եմ, բարը ինչ որ ասեցիք։ Լավ արեցիք։ Վերցեք ձեր կնոջը, ձեր մորը եւ բարձացեք Կիլիկիա։ Իսկ դուք դա այսօր Արցախը լեզվաբանական միավոր չէ, որ դրան կարելի է մոտենալ բառարանային հեգնանքով կամ կաբինետային սառնությամբ, համոզված է Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության համահիմնադիր Դավիթ Անանյանը։ Նրա խոսքով պաշտոնական ամբիոնից այդ բառը նվազեցնելը պարզապես անհաջող արտահայտություն չէ։ Դա արժեքային ընտրություն է հիշողության եւ մոռացության, արժանապատվության եւ հարմարավետության միջև։ Արցախը հազարավոր զոհերի արյունն է, 100 հազարավոր մարդկանց կորցրած տունը եւ մի ամբողջ ժողովրդի կոտրված, բայց չմարած արժանապատվությունը։ Երբ պետության անունից խոսող մարդը չի զգում բառի ծանրությունը, նշանակում է չի զգում նաեւ այդ ժողովրդի ցավը, որի անունից խոսում է։ Իսկ երբ չի զգում ցավը, վաղ թե ուշ սկսում է արդարացնել նաեւ դրա պատճառները, որովհետեւ կան բառեր, որոնք պարզապես չի կարելի համեմատել։ Թրամփը պնդում է, որ Իրանը համաձայնել է ընդմիշտ հրաժարվել միջուկային զենք ունենալու ծրագրերից։ Նա նաև հայտարարել է, որ ԱՄՆ-ն բանակցում է Իրանում ճիշտ մարդկանց հետ, սակայն անուններ չի հայտնել։ ԱՄՆ նախագահի խոսքով Իրանի հետ խորհրդակցություններին մասնակցում են Վենսը, Ռուբիոն եւ Ուիտքոֆը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանն էլ հայտարարել է, որ չնայած սա Իսրայելի պատերազմն է, ամբողջ աշխարհն է վճարում դրա համար։ Էրդողանը հավելել է, որ այս պատերազմը Նեթանյահուի քաղաքական գոյատևման համար է, բայց դրա հետևանքով տառապում է 8 միլիարդ մարդ։ Նրա խոսքով Նեթանյահուի գլխավորած կոտորածների ցանցը պետք է անհապաղ կանգնեցվի հանուն տարածաշրջանային խաղաղության եւ մարդկության։ Անկարան չի ուզում, որ այս պատերազմը վերաճի տարածաշրջանային երկրների միջև հյուծման պատերազմի, ասել է Էրդողանը։ Սուդանում հիվանդանոցին հասցված հարվածի պատճառով զոհերի թիվը հասել է 70-ի, 13-ը երեխաներ են, հայտնել է Սուդանում առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչը։ Հիշեցնեմ, որ 2023 թվականի ապրիլի 15-ից Սուդանում մարտեր են ընթանում կանոնավոր բանակի եւ Մուհամմադ Համդան Դագլոյի հրամանատարության տակ գտնվող արագ արձագանքման ուժերի միջև։ Եվ վերջում եղանակի մասին Երևանում եւ շրջանների մեծ մասում ժամանակ առ ժամանակ անձրև կտեղա։ Օդի ջերմաստիճանը ցերեկը կնվազի 2-ից 4, Լոռիում, Տավուշում եւ Սյունիքում 5-ից 7 աստիճան։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Կհանդիպենք ժամը 12-ին, մաղթում եմ արդյունավետ աշխատանքային օր, առիթ։